Ուշադիր լսի, Ալեն Սիմոնյան, քո ասած այդ ուրախացած այդ առևտրի մթնոլորտը հենց առաջի հերթին դու ես դառնալու այդ առևտրի առարկան։ Հիմի որ ձեզ չեն վաճառում, ուրեմն դուք ձեզ հələ գին չունեք, դուք գին չունեք, դուք չեք վաճառվում, որովհետև ձեզ գին չունեն տալու, բայց ձեր ձեռքով վաճառվում է մեր սրբությունները։ Դուք եք պատասխանատու այսօրվա ներկա իշխանության ղեկավարներ, բոլոր այս առևտրի մթնոլորտին, որ մեր այս ժողովուրդը զոհ է դառել։ Առևտուրով վաճառել եք բոլոր մեր հերոսների արյունը, առևտուրով վաճառել եք բոլոր մեր հաղթանակները, առևտուրով վաճառել եք մեր բոլոր մարդկային ազգային հիմունքները։